Բարի լույս և բարի օր ձեզ, սիրելի հետևորդներ ջան, կրկին ես մեր այգում եմ, հարգելիներս, ման եմ գալի, որ բանջար քաղեմ, ինքան լավ անձրև եկավ, ես քանի օրը, հիմի սենց ման եմ գալի, ավելուկի տերևներ, սրանք էլ պետքա հավաքեմ ու տապակեմ, տեսնենք էլ ինչ կա։ Հլա ագրավներին նստել էին փշատի ծառին, հələ տեսեք այս սունկը, հեսա լավ է, ղջիկա, նայեք ժողովուրդ ջան, մեր այգու ղջինա, Տեսել ժողովուրդ ջան, ծետի պաշար ենք ասում սրան, ամեն մեկ ուրիշ բան ասում, չգիտեմ, մեզ մոտ ասում են ծտի պաշար, սենց մի հատ մաքրենք, հետո ընդհանուր բոլորը կլցնեմ սեղանին ու կմաքրեմ։ Այս բանջարը ժողովուրդ ջան, պետքա սենց ուտեք, քանի դեռ փոքր է ինքը, նորահել է, այս ղջին, հետո որ մի քիչ մեծանում է, ինքը դառնա համատալ է։ Բանջար եմ քաղել, հարգելիներս, ճիշտ է, եսի որ հիմա եփեն, կլինի շատ փոքր բան, բայց դե ոչինչ, նուվար է էլի, հիմա կլցնեմ, ցելոֆանը թռել, լցնեմ ցելոֆանի վրա, մաքրեմ լավ,
ու լվանում։ Մի հատ էլ ասեմ, հարգելիներս, ասեցի ճիշտ է քաղելուց, սրանք ավելուկ են, մենք ավելուկ ենք ասում, էսի չորացնում էլ են, չոր վիճակում ավելի համով է, չորացրած ավելուկ, հենց սա է, էլի, որ քաղում են, հյուսում են, չորացնում են, բայց դե հիմա խառը եփում են բանջարի հետ, առաջինը սրանք մաքրեն, հիմա մեզ մոտ դաշտերում ինձ թվում է լիքը բանջար կլինի, որովհետև գիտեմ մարդիկ, որ հավաքում են ու հետո այս անձրևներից հետո ահագին տարբերություն կլինի։ Ես այդքան էլ չեմ գնում անկեղծ ասած, որ հավաքեմ, որովհետև չեմ կարողանում գլուխս կրացնեմ, հարգելիներս։ Սրանց էլ համ գջի ենք ասում, համ ղջի ենք ասում, չգիտեմ, էլի ամեն մեկը մի բան ասում, խարջիկ է, սա էլ տեսեք ինչ լավն է։ Խառը կեփեմ, էլի, սրանք որ մի քիչ հասունանում է, հարգելիներս, չի լինում ուտել, չնայած մարդ կա, որ դառնա սիրում հենց ուտել, չգիտեմ, դառնահամ է տալի, բայց ամենահամով բանջարն է, մեր մոտի ամենահամով բանջարն է։ Դեռ սարցարանում էլ ունեմ 2 տոպրակ, պիտի դա էլ հանեմ։ Սրան էլ ասում ենք, ժողովուրդ ջան, ստի պաշար, այդպես ենք ասում մեզ մոտ, չգիտեմ, կարող է ինչ-որ ուրիշ անուն էլ ունի, սրանց էլ ասում ենք ստի պաշար, սրանք էլ համով են, իհարկե, եթե բոլորը միասին ենք էլ եփում։ Սա էլ մեր այգու բանջարը։ Ճիշտ է, մաքուր եմ քաղում, չեմ սիրում, որ կեղտոտ ենք քաղում, սիրում եմ, որ մաքուր քաղեմ, բայց դե ամենայն դեպս ինչքան էլ մաքուր ենք քաղում, պիտի բերենք նորից, տանը մի հատ ավելի լավ մաքրենք։ Հա, ստեղ մի բանջար էլ կար, ուզում էի ցույց տալ այդ բանջարին, հարգելիները, սրան էլ ասում ենք ռադիկա, սրանով շատ լավ աղցան է լինում, ճիշտ է, ինքը մի քիչ դառնություն ունի, բայց շատ համով աղցան է լինում, նայեք, շատ մատղաշ տերևներ ունի, մառոլի նման աղցան են պատրաստում, շատ համով է լինում, շատ համով, ուղղակի շատ չէր, որ հավաքեի աղցան պատրաստեի, ռադիկա են անվանում։ Դե մեզ մոտ սա նորություն չի, բոլորն են գիտեն այս բանջարների անունները, այնպես չի, որ սա նորություն է, ուղղակի ցույց եմ տալու, որովհետև կարող է դրսում մարդիկ լինեն, որ իրոք չիմանան, օրինակ ես չգիտեի, որ այս ռադիկայով աղցան են պատրաստում, 2 տարի առաջ եմ իմացել, որ պատրաստում են ռադիկայով աղցան ու շատ համով աղցան է լինում, այսա, սա էլ մեծ տեսակն է, ռադիկայի։ Այս բոլորը լվանամ, լավ, նոր մի փոքր ջրով կխաշեմ, հետո կտապակեմ։ Ես նոր եմ պատրաստում, այսինքն
Այս տարի առաջին անգամ եմ ուտում թարմ հավաքած բանջար, բայց դե մեր մոտ մեր համագյուղացիները արդեն ուտում են, կան մարդիկ, որ արդեն կերել են մի քանի անգամ, որովհետև գնում են դաշտերը, հավաքում են, բերում են։ Իսի պիտի մի քանի ջուր լավ լվանամ, որ ամբողջ ցեխը մաքրվի, անձրև էլ եկել է, երկու օր լավ անձրև էր գալի։ Այսօր էլ նոր խառնվեց եղանակը, չգիտեմ, կգա թե չի գա, առավոտյան լավ արև էր, ցերեկը լավ արև, բայց ոնց որ եղանակը մի ձևի խառնվեց իրար։ Այսպես մաքրենք։ Ինչքան էլ որ ասեցի լավ եմ մաքրին այ, այսքան էլ ավել տերևները։ Սա էլ թափին հավերը ուտեմ։ Հիմա լվանա, բանջարնա։ Ես թփչեմ, թող մի քիչ մնա, հետո կհանում մի քանի ջուր կլվանա։ Շպախտով ջուրը։ Հիմա ջուրը դնեմ գազով ջախին, չէ բանջարը լվանա։ Ջուրը հենց այս թավայով եմ դնում, հարգելիներս, այդքան էլ շատ չի բանջարը, դրա համար թավայով եմ դնում։ Որ շատ լիներ, մեծ կաթսայով կդնեի։ Ինքն էլ մաթաշ բանջարը, ավելի շուտ կեփի, դրա համար շատ ջուր չեմ լցնում։ Այսքանը բավական է։
Լսենք լավ քամիկի մեջ լավ քամվի։ Այսպես մի հատ բառ կա, չէ, հարգելիներս, որ մի բանը առաջին անգամ ես ուտում, ասում ես նուբար անեմ։ Այսինքն գարուն է, առաջին անգամ բանջար ենք ուտում, խաղալ բանջար, այդից։ Չենք ու գաշտի լինի, ասենք նուբար անենք։ Այսինքն շատ չի, էլի, մի փոքր կուտեք, նուբար անենք։ Հիմա մերն է, նուբար կանենք, չնայած, որ Էլենս չի ուտում, չգիտեմ, հիմա այդ տարիքի երեխաներ կան, որ բանջար են սիրում։ Ունակի աղջիկը չի ուտում։ Դե թո լավ քամվի։ Կարտոֆիլներ, հարգելիներս, ուզում ենք կրծքամսի հետ դնենք ջեռոցը։ Մի հատ լավ լվանա։ Ամբողջությամբ կարտոֆիլը չեմ կտրում, այսպես եմ անում, որ արանքները կրծքամիս դնեմ։ Մեկը կտրվեց, ոչինչ։ Այսինքն բոլորը կտրվեցի, հիմա այսպես աղ կանեմ, որ ինքը մի քիչ թուլանա։ Այս մեկը կտրվեց, բայց ոչինչ։ Կանենք, թող մի քիչ մնա, մի 2 րոպե մնա, անցնենք կրծքամսի, սա դնեմ մի կողմ, կրծքամիսներ շատ մեծ չենք անում, փոքր, որպեսզի կարողանան դնենք
կարտոշկեքի մեջ։ Կարտոֆիլների, կներեք։ Պատահում ահարգելիներս։ Այնպես չի, որ տունը առօրյայում միշտ կարտոֆիլ ենք ասում։ Ոչ, կարտոշկա ենք ասում։ Ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, այս ամանի մեջ եմ նորից բոլորը դնելու և սրանով էլ կդնեմ ջեռոցը։ Հիմա ձիթայյուղ եմ լցրել ու ժողովուրդ ջան, կարտոֆիլի վրա ոչ մի բան, ոչ մի համեմունք չօգտագործեցի, ինչ կա կցկամսի մեջ է։ Կարտոֆիլը ընդամենը աղ եմ արել և նոր ձիթայյուղ, այսպես։ Ճիշտ է, կցկամսերը մեծ են, բայց ոչինչ, ինքը որ արդեն էվի, բոլորը կհավաքվի։ Այստեղ կտրտած կարտոֆիլը կա, դրա մեջ դնենք, նորից մի հատ ձիթայյուղ կանենք, բանջարս էլ գնամ խառնեմ, ոնց որ իմ աղջիկ եկավ, դրան ձենն եկավ։ Մենակ իմ աղջիկն է, իմ Էլենչոնը, այսպես արգելիներս։ Հիմա մի հատ էս ընդհանուր ցույց կտամ, եկար իմ աղջիկ։ Վերջացրի, դե լատիկների թաքի։ Այս տեսքն եղավ ժողովուրդ ջան։ Իսկ մենակ ես նկարի։ Ժողովուրդ ջան, հիմա սա է, այսպես Էլեն ջան, լավ փորձ արեցի, իմ աղջիկ։ Հիմա ժողովուրդ ջան, ինչ եմ անում։ Մի հատ այսպես եմ անում, յուղաթղթով, հետո նոր մի հատ էլ այսպես եմ անում ու դնելու եմ ջեռոցը։ Մի քիչ ինքը կեպվի, կարտոֆիլը կեպվի ու երկուսն էլ միասին կհանեմ, կթողեմ նորից ջեռոցը մի 5 րոպե, որպեսզի կարմրի։ Հիմա գնամ բանջարս էլ ա ձեն հանում, ինձ ա կանչում, որ գնամ ու խառնեմ։ Այսպես ժողովուրդ ջան։ Դե Էլեն ջան, անցար քո գործի։ Իմ աղջիկը եկավ հասավ ժողովուրդ ջան։ Չի լինում էլի, առանց Էլեն չեմ կարում, հոզորով չի, չեմ կարում։ Չի լինում, փորձում եմ, հարգելիներս, փորձում եմ, բայց չի լինում։ Մի հատ գործ ես անում, տեսեք ինչքան ամանա հավաքվում։ Հենց սենց էլ որ ուտեք, ինքան համովա, առանց ինչ-որ տապակելու կամ ձու ջարդելու։ Մի փոքր էլ էփելու տեղ ունի։ Էփի, հետո կքամեմ։ Սա էլ բանջարը։
Կարակ եմ դրել թավայի մեջ հարգելիներս։ Բանջարը տապակում եմ կարակով։ Սա էլ իմ այսօրվա պատրաստած իմ այգու բանջարը հարգելիներս։ Սա էլ վերջնական արդյունքն է, հենց նոր ջեռոցից հանեցի հարգելիներս։ Այսպիսի համով տեսք ունեցավ այսօրվա իմ պատրաստած կարտոֆիլը կրծքամսի հետ միասին։ Հիմա վրան է կտրատած սոխ եւ կանաչի կցանեմ։ Այսպես։ Ու այս ձև կմատուցեմ։ Տեսեք ինչ լավ էփել է կարտոֆիլը։ Կրծքամիսը։